ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նոր հայտնագործություններ Արևմտյան Հայաստանի պատմական խարբերթամրոցին մեջ։ Ադրբեջանցի զինվորները փորձած են շարժվել թեպի Հայաստանի արևելյան թիրքերը, սակայն ետ մղված են։ Կապանջակատեն ճանապարհին Ադրբեջանը անցագետ կտեղակայե Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ Ասկը չի կարող զարգանալ առանց ինքը իրեն ճանաչելու, Կարինե Հակոբյան։ Վրաստանն ու Թուրքիան զորավարժություններ կանցկացնեն Ջավախքի Վրաստանի հայկական մարզին մեջ։ Արաքսի ավազան, արդյոք թուրքական ջրային զենքը գնպաստե Հայաստանի փոխադրամիջոցի շրջափակման։ Վահագն Թումասյան, պատմապան հետախույզ մարտական Խաչի ասպետ։ Երևան ջազ ֆեստիվալը ու Ոսկե ծիրանը համատեղ նախաձեռնությամբ հանդես կունենան։ Արևմտյան Հայաստանի խարբերթ նահանգի պատմական խարբերթ թաղամասին մեջ գտնվող ամրոցին մեջ, որտեղ սկսած են փնագիլ մերթվարգութեն են առաջ երրորդ հազարամյակին, իսկ բարիսկները կառուցվեր են Արարատյան թագավորության ժամանակ ի հայտ եկած նոր հայտնագործություններ, ըստ որոնց ամրոցի պատմությունը ևս 2200 տարի է երթալով կհասնի 5000 տարվա, 8 տարի առաջ սկսած բեղումները այսօր կշարունակվին։ Այս տարի ուրարտական սրբավայրին մեջ կատարված բեղումներ ու շրջանակներուն հայտնաբերված է 20,000 արարգա, 2 չրամպար և մոտ 1,000 քառակուսի մետր դարած արևմտյան բարիսկներու ներսը։ Հայտնաբերված արարգաներու մեջ դեղ կտած են նաև Գուրարաքսյան մշակույթին պատկանող խեցեղեն։ Սև, փորագրված պատկերներով և նախշազարդ ծիսական անոթներու արգայությունը հնարավորություն կուտա ենթադրել, որ անոնք օգտագործված են գրոնական պաշտամունքային արարողություններու ժամանակ, իսկ ամրոցը ունի 5000 տարվա պատմություն։ Մենք գիտենք, որ հարթավայրերուն մեջ և եփրադիապերուն մարդիկ բնակած են ավելի վաղ շրջանին, մեր թվարգութեն են առաջ 10-11000 տարի առաջ։ Այնուամենայնիվ, Խարպետի ամրոցի կետրոնին մեջ հայտնաբերված այս կտածոները կհարստացնեն մեր դեղեցություններու ցանկը։ Ինչպես հայտնած է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը, ադրբեջանական ուժերը փորձած են առաջ խաղացնել իրենց թիրքերը Հայաստանի արևելքին հայ-ադրբեջանական ճակատին։ Անոր հետևած է հայ և ադրբեջանցի զինվորներու միջև փոխհրացկությունը։ Հայկական տարածքներ առաջ խաղացման ադրբեջանական փորձը ցախողված է հայկական կողմի դված պատասխանի պատճառով։ Ռուս սահմանապահ ուժերը ներկայիս կփորձեն կատարել ադրբեջանցիներու և հայերու միջև միջնորդի իրենց թերը։ Հայկական կողմը զոհեր չունի, Արևմտյան Հայաստանը գտադաբարդի ադրբեջանական զինուժի ներթապանցումը հայկական տարածք։ Կաբան ճակատեն ճանապարհի ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հատվածը նոյեմբերի 15-ին տեղական ժամանակով ժամը 12-ին սահմանային և մաքսային հսկողություն իրականացնելու նպատակով ադրբեջանական կողմը կդեղեկայե անցագետ։ Այս մասին հայտնած են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայութենեն։ Համապատասխանաբար հայկական կողմը հայելային եղանակով նշված ճանապարհին նույնպես կդեղատրե սահմանային ու մաքսային հսկողության գետեր։ Միաժամանակ կհայտնենք, որ տվյալ հատվածին այլընտրանքային ճանապարհը պատրաստ կլա մինչև դարվա վերջ, նշված է ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդակցության մեջ։ Արևմտյան Հայաստանը գտադաբարդի ադրբեջանական զինուժի ներթափանցումը հայկական տարածք։ Western Armenia TV-ի եթերով ճանաչենք մեզ հաղորդման շրջանակներուն հասարակագետ մշակութապան Գարինե Հակոբյանը ներկայացուց հայկական մշակույթի թերը պետության գազմավորման հայ տեսակի ինքնաճանաչողության ճանապարհին, նշելով, որ մշակույթը այն է, որ կստեղծվի մշակվելով։ Հայ ժողովուրդը հազարամյակներու պատմություն ունի ոչ միայն ֆիզիկական, այլ նաև ստեղծագործական առումով, և այն բացառիկ ասկերեն է, որուն դրված է այդ տաղանդը։ Անդրադարձավ ազգային ինքնաճանաչողությանը, կարևոր համարելով ընդգծել, որ վերջին 30 տարիներու ընթացքին այդ չդեղատրվեցավ պետականության հիմքերուն, որու պատճառով այսօր հայացքը շատ ավելի մեծ խնդիրներու առաջ կանգնած է։ Խոսեցավ սովետական ընդհանուր քաղաքականության կողմէ հայկական մշակույթին հասցված վնասներեն, որու նպատակն էր համահարթեցնել 16 պետություններուն իրենց նշանակությամբ և կարևորությամբ։ Դիգին Հակոբյանը մանրամասն ներկայացուց նաև հայերու թեմիրակորձված ցեղասպանութեն են յետք արևելյան Հայաստան կամ աշխարհի այլ հատվածներու մեջ բաբանված մշակույթի դարբեր ճյուղերու ընդհանրությունները ու դարբերությունները, նշելով, որ անոնց հանդերձ անոնք մեծ փոփոխություն գրած են և կդարբերին արևմտյան Հայաստանի բնիկ մշակույթեն։ Վրացի և թուրք սահմանապահները զորավարժություններ իրականացնեն Վրաստանի հայաշատ տարածաշրջանին մեջ, Ջավախքի սահմանային Վալե շրջանին բռնակրված Արևմտյան Հայաստանի մեջ։ Այս մասին հայտնած է Վրաստանի ներքին գործերու նախարարությունը։ Վալե դեղամասը Վրաստանի և Թուրքիայի միջև սահմանային անցումներ են մեկն է։
Զորավարժություններուն կմասնակցին Ախաչխայ մեջ տեղակայված վրացի սահմանապահներու հրամանատարությունը եւ թուրքական փանագի բրիգադը։ Արցախի մեջ աշխույժ ռազմական գործողություններով ավարտել 1 տարի Եդկիրանը եւ Հայաստանը գրգին սկսեցան իրենց երկարամյա համագործակցությունը ճյուղերու դրամանական օգտագործվելու եւ անդրսահմանային Արաքսքեդի գենսոլորդի բաբանման ուղությամբ։ Հիշեցնենք, որ այս անդրգովգասի եւ Իրանի հարևան տարածաշրջանի ամենեմեծ քետն է, որը երկար ժամանակ օգտագործվել է հիդրոէներգիայի մեջ Հայաստանի հարագից շրջաններու, ինչպես նաեւ բռնազավթված արևմտյան Հայաստանի եւ Իրանի հյուսիսարևմտյան շրջաններու քյուղադեսական եւ քաղաքային ճրամատագարարման համար, հոդված ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Հետախույզներու ծառայության եւ գադարած ծխրանքներու մասին քիչ կխոսվի։ Հայ ժողովրդի նվիրյալ զավակ արմատներով արևմտյան Հայաստանի որդին փոխքնթաբեդ Վահագն Թումասյանը այն մարդիկներն է, որոնք արժանի են առանցին ուշադրության։ Նոր դարիներու ծառայության մանրամասներեն թրվակներ հայտնի են, սակայն թե անոր ծառայագից ընկերները, թե դասախոսները, թե բարձաբեծ ծանոթները հիացմունքով եւ ամենացորտ վստահությամբ կխոսին Վահագնի մասին։ Անիեզագի էր շատ պատրաստված եւ ամբողջ էությամբ նվիրված հայրենիքին։ Վահագն Թումասյանը մասնակցությամբ պատմապան էր, սակայն իդքը որոշած է զինվորական դառնալ։ 2007 թվականի ծառայությանը սկսած է Հայաստանի Հանրապետության զինված ուժերուն, նախ որպես թիբուգահար, իդքը հետախույզ։ 2020 թվականին Արցախյան պատերազմի ժամանակ անառաջինը հայտնաբերած է արաբ վարձկաններուն եւ անոնց մի արգրավված է փաստաթուղթերը։ Իսկ իրականության ուրալով ջղկելով ճշնամի շրջափակումը բրգած է բազմաթիվ զինվորականներու կյանքը։ 2020 թվականի հոկտեմբերի 20-ին թիվ N զորամասի հրամանատարի դեղակալ փոխքնթաբեդ Վահագն Թումասյանը ետմահու արժանացած է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը հարգանքի դուրք մատուցելով Վահագն Թումասյանի հիշատակին իր երախտիկի խոսքը գուղե նաև բոլոր հայրենանվեր ու հայրենասեր մարդիկներուն, ովքեր միշտ պատրաստ են պաշտպանելու մայր հայրենիքը։ Անոր խոսքով այս տղաներու շնորհիվ եւ անոնց միջոցով արթուն կմնա մեր մշտավար մարդական ու հայրենասեր ոգին։ Նոյեմբերի 17-ին տեղի ունենա Երևան Jazz Fest 2021 միջազգային 7-րդ Jazz Parade-ը։ Այս մասին կհայտնի Ջազի հայկական ասոցիացիան։ Երևանի Jazz Fest 2021-ը այս տարի հանդես կգա նաև Ոսկե Ծիրան միջազգային կինոփարադոնի հետ համագործակցությամբ։ Jazz Parade-ը կներկայացվի նաև մարզերուն մեջ։ Երևանի Արամ Խաչատրյան համերգասրահին մեջ դեղի կունենա Երևան Jazz Fest 2021-ի եւ Հայաստանի Պետական Կամերային Նվագախումբի համատեղ միջոցառումը։ Արնո Բաբաջանյանի 100-ամյակին նվիրված համերգի ընթացքին ելույթ կունենան Հայաստանի Պետական Կամերային Նվագախումբն ու Վահագն Հայրապետյան Jazz երիակը։ Գհնչի Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունները Վահագն Հայրապետյանի ջազային մշակմամբ։ Փարադոնը կեզրափակվի դեկտեմբերի 6-ին Արամ Խաչատրյան համերգասրահին մեջ աշխարհահռչակ թմբկահար Բիլի Կոբամի եւ Անոր Խումբի համերգով։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական Թամզարաբար երգի մեղեթին։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։